Արդյոք հետևել եք մի շարք համայնքներում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությանը։ Տեղյակ չեմ, թե ինչ ակադավել։ Չեմ գնացել, չեմ հետևել։ Մակենեսով են։ Առանձնապես ոչ։ Կառավարման մարմինների հետ որ չենք ունենում։ Չէ, քաղաքականությամբ չեմ հետաքրքրվում ու չեմ հետևել ներկայացնել։ Չէ, ոչ։ Արդյոք ընտրություններն այս անգամ առավել օրինական են եղել։ Եթե չեմ նայել ոնց նա, ոչ մի ինֆորմացիա չունեմ։ Ոչ։ Այստեղ ընտրություն երբեք չի լինելու։ Դրա խախտում էդի 20 տարվա նույն երևույթներն ա, նույն խախտումներն ա, նույնը պատկերն ա, չի փոխվում։ Փոխվածն էլ էդ ա։ Սպասիրքներ չունեմ։ Չէ, տեղյակ չեմ, չեմ մասնակցում։ Ըստ հեռուստատեսային լուրերի այնքան էլ չեմ։ Այնքան էլ, ըստ հեռուստատեսային լուրերի հյուրը տես անգիր գիտի արդեն։ Չեմ կարող ասել, չեմ հետևել։ Չգիտեմ։ Ինչ արդյունքներ է սպասում եւ արդյոք այն վստահելի էր ձեզ համար։ Լավը, դեպի լավը։ Ոչ մի արդյունքի չեմ սպասում, աղջի ջան, չեմ ուզում սպասել։ Չեմ հավատում ոչ ընդդիմությանը, ոչ իշխանը, իշխանությանը։ Դե իսկ երբեմն օրինական լինում։ Ընդհանրապես չի հետաքրքրել, չեմ հետևել։ Ինչ փոփոխություն կառաջարկեիք ընտրությունների ընթացակարգում։ Ընդհանրապես որոշակի փոփոխության ենթարկվել եւ հույս ունենք, որ դա իր դրական արդյունքները կտա։ Չգիտեմ, ինչ իրենք կուզեն, այն էլ կանեն։ Ես չեմ, բան չունեմ ասելու, բալես, մի չունեմ էլ, մի չունեմ, ոչ մի բան չունեմ էլ ասելու, մեկա չի ստացվի, ինչ էլ որ կամենա։ Շատ փոփոխություններ, վերևից ներքև և ներքևից վերև։ Փոփոխություններ օրենքի գերակայություն բոլորի իշխանության, ընդդիմության ու բոլորի նկատմամբ միակ, սերը միակ, սերը աշխարհի հանճարն է միակ, Ալիսիա Կիրակոսյան, գերակայություն բոլորի նկատմամբ, բոլորը նորից վերսկսել, ընտրություն պետք չի մեզ։